Բարև բոլորին, բարի գալուստ Թայթուբալիկ, ձեզ հետ եմ ես Արմանը եւ Մաֆիա 3 խաղի անցումը։ Շարունակում ենք մեր միսիաները։ Եվ երթեք էլ այդ Վիտոյի մարդում սպանելու։ Ուրեմն։ Արես քարտեզը սենց է աշխատում, նա եթե էստը մոտիկ ցնում եմ։ Հա, սկսում եմ մոտիկ ցույց տալ, լավ է, հերո, սենց։ Ես եկա փողում ու գավքի արա իմ համար։ Կարելի է չէ՞ ընթացքից վերցնել դրա։ Ինչ անա որ քարտեզը հերվանա։ Որ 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 պիստոլետը պայ միգից է գա։ Չեմ տենում ուր դետան։ Ինչից հետի չի գիտեմ հիվա։ Մի մարացան ինչ հեղա։ Ինչ հեղա վես քարտը զինարա։ Դաժան ասեն ինչ ոս կլնի։ Չտենա մարդու դետը։ Մի քիչ է երևում, ես հենց ասում։ Բայց խի սենց մոտի կացավ արա։ Լավ, ոչինչ։ Ահա, ահա, դզվա։ Չջոգի։ Ինգը սխմելուց, ինգը սխմում տենց հեղավ, դզվում։ Լավ, են մարդիկով նորին արեկում ասեմ, որ տես սղլուակները ժողջատուրս են գալիս ամեն ամեն օր, 20:00-ին շաբաթ կիրակի օրերին նույնպես բաժանորդագրվեք, բնականաբար կիսվեք ու սպասեք ամեն օր 20:00-ին։ Լայք, կոմենտը նույնպես չմոռանաք, դուք ուզեմ տալի կապոտես բացվում է։ Թույն աչը։ Լավ փողեր են տալի, դրա համար ոչ չեմ դնում, չեմ դնում։ Այսի որ չես էթում եկալում փողերը, կորում աչը գիտեմ խի։ Կասանդրիկ գծետի։ Սո, ինձ ինչ պետք էր, վերցիմ գնացիմ։ Ես հետանք Վիտոյին, Վիտոյին ինչ փողա տալի արա, ջոգում է։ Վիտոյի փողերն էլ վեկալ ենք։ Այսի 1200-ի խաթր չարժիստ է բաբշե գալ։ Ես սրան գորչ եմ տալի, ես դուրիս չի գալի, Թոմաս Բերքն է։ Չի գիտեմ խի դուրիս չի գալի։ Բեղերով գյադրն է, խամով մոմով էր, դրան ինչ գործ տավեր անեմ, լավ էլ եթում ենք է։ Սենց ավելի մանևրին ես կշում են է ավտան։ Այդի չէ էլ կարատեն։ Սո, մնացինք դեմի երկաթիքներով։ Եկա աղա բանկա անելու, նովի բարմեն, տենց էր չէ ասեմ, աղա կարնանք ստե նովի բարմեն, ոնց ենք էտ է անելու, արի քուրքոմ էտ չէ պտի երևի խոսենք, բարմեն, բարմեն, ինգազա, You really put your mark on this place, Lincoln. 10,000, davay. Place is looking good enough to Եթե ընդհանրում եմ, դա նովի բարմենն էր։ Թե չէ։
Այս ուլի չենի այն ինչ կան ես ուզում 35,000 ենց հետ կան ունեմ, որա չէ, շատ ես ուզում Այս ինչ է 5,000 Sammy looks real good up there, baby. Մուզիկա? Որը 3,000, 30,000 կարթացի է Guess that now we got a juke. I should give one of them rock records. Yeah, արդեն թույնա որտեղ դարա մաներից։ Boy, this is Ողեն մյուս ավտոն բացվել, դրա խաթր եմ անում։ Դա այս մարդիկ է կան ավակվան, հա։ Ո՞վ է գլեն ծեց այնտե։ Հա, էլի։ Ո՞վ է սովեն, ես այլ եմ։ Ի։ Ո՞րը լավ չիք դուք այդ ու բարի վրա արա։ Aunt Lil, I need you to get these people downstairs. I'll slip out through the garage and deal with this. Եկաքստենատորը։ Եկաք, արջը։ Ավ, չէ սարա դու։ Լավ չի կարա դու, ինչ անհադրվոր նարա, ով ես դորա? Սյո, ասմ ես բար չերևակ էլ. Չ սպանեցինք սիրան, պահենք չեն արպիս տալ հետը. Կուրս եկանք, կուրս եկանք Արցերը լուծված անդեղ Հարի, էլ ինչ, աստե մուզիկա ենք չէ կարում Այս կուխնյան ինչ կան էր փող ուզում, որ 5,000 պրինցիպիկ վեկալ Այս ինչ ա ուզում, 9,000 Դավայ Շատ լավ է, մուզիկա երկրորդ ինչ կանա Սավերշից զանյա մալիշ էրնի, ա, ստել 35 ա ուզում Սա պրինցիպի շատ լավ վիճակում է, հապցիշկա ունեք ստե, հար դետե Հապցիշկը կտվեք ինձ էլ բրաց մեր բարն այլ է Վերև աստե, որ դե Չէ, ընդե միտ է, բայց որ դե Վերև, վերևի վերև Վերև ոչ մի բայն չկա Ներքև Ներքև, հա, երևի ներքև, հա, գիտեք Где тут аптечка? Че маскану? Ара лав хакара комиш тигам. А мы спеть че аптечкин, хеданг. Ха? Эсай прим авто? Лав чек ту кара. Ес ент адрмен вор эс авто буди ба... Че? Զադանի է ինչ-որ, նա շնովի բարմ են Չո գիտեմ էլ ինչ զադանի է, դա վլը Այս վայրեն է ավտոն բերեք ուրա Բերեք էլ հետանք թապով Գործ կաստե անել, ուրեր Արա, ես էլ ստե աջը, հա Չէ ուզում ենք հետանք ես, հա, բայց կաղամ է, հասնենք թապով Հասնենք, որը գործը խեղթում է Հող բերենք 35,000 բերենք, ռեմոնտ անենք, պրծնենք ես Բա արմենից Հետանք մեր պլանի արձերը լուծենք Հետև գանք վիտոյից փող կվեկալենք Վիտոն փող ունի տալու էլ Ուկ հետանք վիտոյ ասես մարդու սպանելու Հանգիստ
Draußen geht Kasa, man hat so zu Nasar und eher. Oder warte. Ist was, Polisa? Was auf der Watschelela da, Jungs, war mit der Genalle. Ah, da Xino, oder go. Aber gut damit. Drauf gehen. We got a you, sir, are the proud papa of a weed harvest. Sabra zu Rajay. Umeng Zachum. Jutasar? Jutavet, jut, jut. Alles ist Kische, Stari, du hast mich gelistet, ne? Markano, ich bin ein Drama. Es ist Vito, ich bin ein Vito, ich bin ein Love, ich bin ein Love, ich bin ein Love. Երկազար երկարյա թերկու, իրի չորսը կանիս, երդուկ ես, ինովեց, նովիս որդու չորսվեցին։ Այսի բայցան է, դավայ։ Ուլու չենյան էր աղանում ենք, ասվիշին է, Уровень 4, смотри, бейца. Палив. Или уровень 4. Кондиционер уровень 4. Удобрение. Все. Это льтовинг. Лаборатория. Если требуется. Si bazı bir sorterle. La, все. Tanelin gnatsin. Следующий уровень на банчи мнаце. Еще вичака. Давай, че горзера. Че гет... Фогера синче лавара. Там си ти казар нар погуней. Դարի գորդի մեջ, հա? Չա ասկցա այդ ինչ հեղավ առապովերիս, առա այդ կանը Հորը ինչի սեր պետք առա Հառա պլանը սխալ բան այլի պետքի որդ, չոգտա գործեք Հառա համվ այդ տեղը 10,000 դոլարը սկորավ, չգիտեմ որդ է Ոչ իշտապ է թանք սարանց ինգուվեց փողոնի տալում ես թոտա ընթասկիս կաղաբակ ենք փող այնը 35,000 Թե թե պկսիմ նավ էդի բալուրով կաղան ես կանսնի Ունակ ես ավտոն դրիվտ անել չունին այն Վորնստում ես վորում այն Հուշնիքով մենակ, բայց հետը լիտո ես իմ իսև չի Համար գազան ավտ է Այն մյուսն եմ ուզում բացեմ, պրոստե ես իմ իշ միս է ասում պտի կատարես Հախաց եմ, հախաց եմ էթե էչ Հորիշ չկա Միտո է կա
Պիտ որ մտնեմ ուրեր։ Ես ապճեշկետ վերցեմ, չես նեղում, չէ։ Փողերս, փողերս դուր։ Թինգուվեցը քիչ չի։ You're gonna need a bigger mattress for all this cash, kid. Ոնց կորավ 13,000, չէ ասկցա որ դե։ Անգին կատան։ Ու այդ մենք վիտո ասաց մարդուն սպանալու, ստեղ արանք էր։ Մոտիկ ծնելով տալիս, ահա։ Ինչ ես երնակ։ Ես կարդեզը մոտի կասնելով եկա միսյան բան էլ կարող ա հատ են անգ ընթացքից։ Մչէ։ Գնացինք լավ ուրես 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 մեր թույնավոր մեկենա։ Լավ հերու տեղ ենք էթում։ Միցս Ալական են ես ավտոն Արի լե Գույն ստե ոչ բան չեմ կարմ ուրիշ Ինչ Ես չեր գույն արը սխալում նշը Հա, սենց, սենց, եսի ինչն էր, եսի դրածը, ռազգոն, հակարոպկը, մակսիմալն այս կորոս, չէ, ռազգոն լավ ասրան, կուզումից ինչ կա, Ատես է սրանք պտի ես եմ ինչ ռեկորդ մեկորդ խպեմ նոր գույնը Ատ չէ Սև չէ աստատ Կապուտն էլ ոչ ինչ Անշանակ կարմիր Լարի սկզբիս գոմ, կարա եկել թի բավուզումը, ասրան սկիզբ չկա, լավ, այս 26 սիրուն է, բայց նա, այս էլ բայց էվեկտնի է, այսի որ բապշ է, Դե շատ ա փող, համել փող չունեմ չունայց, չեմ ես կոմենք ու մնգա, հեսի ինչն է, ծվետ տանելով կյա, դրա այդ գոր չունենք, բանտաշ, այսի բագրիշ կեքնա չեք կները, սպարձիլն է, այս է բանտաշ, Հա, չեսի, չեսի, ոչի բանը չկարը տե, ակսեսուար, այս էլ առածա լավ սյո, էլանք, լավ սյո, սյո, գույնը փոխինք էլանք, մեզ ձերը տարիս ենց, կարմիր էվեկտա։ Սիրում չէ, սիրում է աստատ, կանաչեց, որ լավա, որ չէ, սպորտ կարը էլ է, չէ,
Շոգի, բայց նոր եկա փող եկալ ինք վիտոյց, այդ քանը սախ գնաս ներկելու վրա արա։ Սով, սով էլ փող չենք ծախսում, 35,000 դի ավակ ենք, հիշում ենք դրա մասին ու վեր։ Որես, մոտիկ ենք, հա, ստեղա։ Լավ վիտո ջան, լավ, ես ասատ կասնենք, ասաս մարդկանք, բայց ստեղ ոնցով շատ շատ էին, ուստա ենք կոմ, գնայեց, միտի վեկալ գնա ենք կոմ։ Պայտակ որտև կողով անցալ բեսամբ լիքը մարդ կարտե։ Արես իշա ես տեղեսի, հետ չէ։ Հայցա, կետանք կերևա։ Ստեղ ոնցոր եք էլ եմ, թե չէ, չէ չէ մեկ էլ ավ։ Որոք, որան, գիրջան։ Դես իշկան շատ են ատե։ Արա կոպորդիլո, սարա։ Որ եք էլ աչ, այսը պրծում չունեմ դրանից։ Ա, դե լավ, ես էլ մի բան չէր, ա, որ ուտեր ինձ։ Ներող ապը, ու մին այս միսյա։ Եը։ Դե կողով էրև հելն ես մի ամիտ, չէ, ես կողով էրև հելն է։ Ավա գոնես թը թրր ար արա։ Ներավություն ենք ընտրում։ Հայլ ստե ոպ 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 շուխում ենք առամ։ Պողերը, պողերը, պողերը տվեք դուք։ Որ որ հանգարց մի ամից սաղով ինգան վրա ես, սա։ Ես իչ կա ստե ապեր։ Հապասնի բաներ ենք անում ենք ստե։ Հենց իմա։ Հելիքա չմյատի մի օգուղ կրակ եմ չկպնի շուխուր բարձսնի ա։ Բարձած եմ կարել է ասել։ Ինչ կապ է։ Ինչ է բան։ Ենքոմ, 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 ոնց ենք էթում։ Ոսում ոնց ենք էթում։ Հայտև նա, լավ, լավ։ Ապեր։ Որա, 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 որա։ Կրակ էր վսը։ Հոմ եկը շուխուր բարձրեց, աբա ինչ է արե աղպեր, շուխուր վրա եկան, կոգորդիլոսը կերավ նա։ Մի ոքի մնաց, ում որ բտի եկ սպանը ետ։ Արան են դիմ, արա էլ ինչ անում, աղացը միացրել են։ Վիտո, պրծանք։ Արան էրը լկայն էլ է։ Ա,
Naturalmente anche la stessa. So vedi. Io non so capito. Come si fa a cercare? Non si fa una norma, tu scan cocordo lì su Beranchen. No, vse je kjer je vrt. Kako kordi ljus, tak kjeran, kjeran. Ha, si če mera, vte se. Levelov. Škrati zba. Sadke čuni. In spet kak. Zdaj gazera, če? Da, vele, tak krema jes. Vec, kan je ke keleme? Vite ima tajl ka ascene me tam, če že vrt? Zdaj arank mi te bankar. Ora, izhese, skan heru. Այդ կան էլ չէ էրում, հեկ եկ էլ եմ, հետամ էտ էլ կուզավիկն է գողնամ, հետո վիտոյնք տենանք էլ, վիտոյի մոտ հայալ էթմ ենք. Այս հուս ես կարողով ես աղթամ, դուսով կաղնագացած այդ սորել, բիբիլ, այդ կուզավ որ ասնեմ գրուզավիկը, պատկերցրեք իշկան հերույա գրուզավիկը մեզ անիցել նելում, ուր որ պտի ասցնեք, հետ տոշկից են է, պարկս մի գից է, այը, ուս ավտոն պրկությունն անատողը, ուրզես հոպյական ասսենում այն է ուվ առապքերը ոչ չպը այդ ստենց էր տալի ճամպեն այն պրինցիպիս ենց տավելի լավա ոնց որ ես էի որոշ էթայ այս ենց ավելի լավա Համուզվա համեն ոնցոր գլավնի տրասա էր ինդե հողերով մողերով չեմ ուզում է թամարային կամ առատ է Սո մնացինք վես կապոտելը չէ Այդ լավ տորմուզ ու ահա չի պագվա Հել որ դես պագվա Չի պագվում կապոտես վերջ Ձրվեր է Չոգի, այդ ինչ է լավարա, այդ ինչ ին հակա ես, որը սաղթան մտնումա ծեղխիր մեջ, սյո ա, մահա դարնում, լավա ասվալտով կշենք, պագրշկա բան չի տրակի առաջ է, վրոծի, կարելա բրոնի ժիլետը մտնել վեկ կարել վեզ չէ, Ինչ պտե անենը տենձի, որ մատը բրոնի գիլետը։ Ու մինա պիստալետը նենց որ թրեք ստությում։ Այս ինչ կաստե որ։ Ատրիսիս նյու լեդի։ Հո արա Հեկար պող էր Թալան ենք էլ ինչ արլում Չենք կարումց են ծել ենք էլ է
Ինձ թվում է դու կետ էր կզանգեր։ Չի մեռա վարա։ Ամեն հանդեպս հանգիս լրբար դու։ Տատի էր լատը չարժեր էլին։ Այս լավ շատ եք ստեղ արենք։ Կռացա որ ես իմ ինչ վերցնեի ու էլ չվերադարձա։ Արա այս սրա շուխուրի վրա եկան, հա։ Արա, լավ չես դու։ Ահ, սպա։ Ահ, արա։ Մի ամիտ լրիվ որդ։ Եսակ։ Ես գիտեի նրան սպանել եմ, դու մի ասա չէի սպանել, հուսով եմ ստեից եմ սկսում, հուսով եմ, 1200 առաջոք, բայց իրալի, ապսոս, ապսոս, ստեղ է պետի, չէ արա, ստեղ էր, հասկացա։ Տեղափոխվա, ինչ-որ արա, սի հողի մեջ մտնումսը մահանեմ, ավտո չի դառնում։ Մահանման տանձրևի վախտ, հա։ Չէ, ոնց պատիրալի պես ձեռս 1200 առաջոտ չի ժոգի ես պա։ Ունի նաև կաշիլոկիս մեջ 1200 կա։ Գլյուչիտ, խաղա, ոնց է։ Ի տեղը փոխով գրուզի։ Արա ստե գրուշին էլ ու նայք, ես են տեղնա։ Բայց կարևոր է, իսկ իրական գրուզի տեղի հիշեցի։ Նայք որ ստե գրուշին էլ իրոք։ Ինձ թվում այլ է։ Ինձ թա ավտոմատ կերպը, որ այդ միսյան պրավալ կնաց, սկսում են իրա զրոական դիրքից որտեղ որ գրուս կար։ Էլ էլ արա։ Էլ էլ կա էլ է։ Ոնց հալըմ ըլնել է։ Էլ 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 արա ծարերի վրա։ Ինչ ես անում արա։ Ոյս ինչ որ ուրիշ գրուզավիկա, հա։ Կպցրի առանդից ընդե։ Մալադեց։ Շուխուրը բարձացրիր։ Դանդը ներվ են ծր իրարա։ Թեքինք սա։ Այկ կանավը։ Ասի էչ լավ բան չեղավ։ Եկ դե ինչ ասեմ, այ աթանասն ցույց տալի, որ այդ ինչ է աթանասն իրանը, ինչ ես գրուզավիկի հետևը պախկվել, այն ինչ էի տենում ստե արանք միտե, կամուտատր, հայց է կամուտատր ինչ սապետ, Ինչոգիմ խիաս հրավ էր 70 ցույց տալ էդ, ինչ այ, անի կյանքերն ա, ինչն ա, երևի։ Ապսոս է կայնի ասեմ։
Ես չիպնել է լավը, պրոստը ապսոս չեմ կարա վերցեմ, իմ իս տիպված է սիպլի վերցեմ կշեմ. Այսի լավ է, որ բանով է, բայց հետա կրքիր կելնի այսի, այսին սկշել, գոնը կպատկերասնեն։ Գաբարիտներ երևում ասենցարի։ Դրիվտով մտանքստը։ Չեմ վայմ է, ագանքը մտնել, ես չմերը, վաստ էի մարդը։ Եկա վուրով տավի դեմքին բան չեղավ, ա։ Եկա մնգավ տակն է, ոչ խարը ոնց հարան է։ Սարը ես կրուզավ կշել է չեմ սիրում։ Սաղ կբիզնեսը վիտո արա ես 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 կամ կարամ ենք մենակ բիզնես վիտո։ Ուրա ատի։ Ես ինչա։ Ա, տես կարսուն ազար ես բիզնեսը։ Ես ամա ատիս տե կրուզավիկը։ Ավ ասկացանք, դու գրուզավիկ մրուզավիկ չունեք, չես ես ստեղ սաղ բանա, մենակ վիտոյի բիզնեսներն է, որ ձերի, ես էլ իմ, հա, այս էր անսպանալ ենք ուստա, եսի ձերի սերը, ես էլ, կապույտ էլ կա տարածք, չէ, պրինցիպի, հա, տես վիտոն ունի երկու ռայոն, մնացածը մի ռայոն ունեն. Միտոյին լավ ենք նա են, բայց էլի ռայոն կտանք էլի, մնացածին էլ կարել է տված։ Ուսով եմ եսի, որ ասցնենք էլ չես ուզի։ Ունդը մի ատավոնց էր թե մնում։ Այդ ուր տետան։ Սջոգի։ Հայա մի աշխար վրոցնում ընձի, արա։ Մի ռոպը։ Ոնց որ ներքև էի կարմիշնեն, այսը կելնի վրես, հա, կշա հել վրես, ավուշ։ Ոնը վուրով սենց բաներ չեն անում են է։ Հուզավիկ չել է վուրա, յով, տեսկան երկար արդան վուրա, ծավրինք։ Այս պոլիսին չկրնենք մենակ։ Արեսա, Մարկոնոն հետևից ես մարդ աղրգի է։ Այդ միչ են ուզում, ես տնա, իշտեմ։ բուժվի, իշտ եմ կրակ եմ պոլիսը բանկանի։ Չոգ իր կեղթոտ մարկանոն արալը, չի թողում աղպետ։ Միրոպ է կայնանք ուսյո, ա։ Որ ինչ ալ կյանք տարանարակ կեղթերը։ Ար,
ale som nara. Ezoknok çıka, vita biznesi bekelen pırge marak, onu mart hırga ete gitses. Ara. Ama ala da işte tabii ki. Şu, ala da işte tabii ki ala da işte bat. Daha varı pes kanalın neyin var senin zıspanın baş şey. Tabii orada yaptı iş kaka. Ben spet kayıt yaptı iş kene. Sen klav kapiniz. Ուկրաս գրուզավիկ սպրից էպ եմ, որն է այդի։ Ստվա մեկ էլ ես այս ամնաց է, այս ինչ է, 60-ից 60, ստե մի հատ պրից էպ էինք տեզ է, ուրեր։ Նավ, ես եմ են տավտան նստենք կերևը։ Նավ, այս են նստենք դա։ Չէ, չէ Մետ գրուզավիք չկա այսրը մոտը Արա լավ չեք դում Վիտո ուր ես դու վապշար Մետ գամ մոտը տեն է աբեր Այն գյադուն սպանել եմ Գամըլը ասեմ որ սպանել եմ Հետո կմտացենք այդ գրուզավիքիտ մասին Հրելի սկսավ անցրև գալա լավ ավտեմ, բայց սիրուն ավտեմ, բայց ինձ որ չէ թե էլի Մարկոն ու նետիվից ես մարդ մուրդը արդեն ա ուղարկում Ոս չթույն թաղամ ասարա լավ ավտաներով չէ Ա, այդ լավ տաներով Չեն ես լավ ավտո էլ կրնել էլի ոնց էլ չէ Աշխարի ծերն ես չեմ ասկում Հախ Բանտան տվետ Սիգնալը լավ նա Հտերվ դի վանտանը լավ Հակավ ավտոսարա Որենի պայթավ է սրա մատորն էլ գմպած Մի ու դարից սրա Սենց չիշ չկա չէ Ոտով գնա ասիտ է Վիտյոք Եկա Ուստե առանք ապծեշկա մապծեշկա էր չէ միշտ ունենում ուստա Համել կա Կարա ծավը տանը, ես պետ կարծեշկա Ինք մեկ է վեցերորդը նստել Իտո էլ մարդ չեմ սպանելու, էլ չասս Սյո ապեր, այտա Պասլիդնեի պրոբլեմ, ա, վսյո Shit. So it's really fucking over. Umasele spanel ek perts. You all right? Yeah, yeah. It's just means Joe's really dead. Join Hisham again, Charlie. Good friend of mine. It's more like family. Me and him tried to do something big for this motherfucker named Leo Galante. Big shot with the commission.
Anyways, it all went south, then we got fucked. That's what you get for following orders, right? It was a couple of years there, I didn't know if Joe was alive or what. When did you know? Maybe 4 or 5 years after I got sent down. I thought a little pull back home. I kept some feelers out. And when word comes back, one of the guys I saw drive off with Joe's running his mouth. Can't hold his liquor. And someone heard him going on about some loudmouth Leo wanted him to put down. Yeah, that same loudmouth cost this guy his front teeth and cracked one of his eye sockets. Sounds like Joe didn't make it easy for him. You're goddamn right. Ain't no one taking Joe Barbaro down without a fight. Joe managed to get loose. Joe Barbaro, then sit down and Charlie. There would help him. Mafia Erkusa. Anyways, in the end it went how it went. Beat the shit out of him, cut his fucking hands off. Smashed his face all to hell. When it was over, they didn't leave much for anybody to find. Film araştırdılar. Sırans kusaksını taçı met hacıkı var açıkta. If he was still alive, he would have found me by now. I feel like we really did right by Joe. Take thanks for Tikva. Now that I control all the smuggling in and out of the city, we'll be able to make some coins. Super, pırçan keznit. Ora lafçısı. Հուսով եմ այդ զադանյա չունես մեր մար, մենակ այդ մի հատն է երևի թե մնաց է, այսի, այդ էլ մյուս մասում կետանք ես վերջի գրուզավիկն է, ոնց հասկանում եմ, կբերենք ժողորդ ու լրիվ կնգնի տեղ, ես ավտոս սարքին բերինց տե, Ջորջան, ուրեմն դուք կարևոր չեք մոռանում լայքերի, ընկերների հետ կիսվելու մասին ձեզ, այդ ինչպես միշտ ես, է Արմանը, հաջողություն ձեզ.